Վաշինգտոնի Սուրբ Աստվածածին Հայ առաքելական եկեղեցում կիրակնորյա պատարագից հետո հատուկ հոգեհանգստի արարողությամբ աղոթք մատուցվեց հայ-ադրբեջանական սահմանին զոհված հայ զինվորների հոգիների համար։ Եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Հովսեփ Քահանակարապետյանի խոսքով կորոնավիրուսային սահմանափակումներից հետո արդեն 4-րդ շաբաթն է, որ եկեղեցին բաց է մարդկանց համար։ Մեր աղոթքը մատուցեցինք, նաև պատարակի ժամանակ մեր զոհված ազատամարտիկների հոգիների համար աղոթելով, մեր սահմանների անսասանության խաղաղության համար աղոթելով պատարակից անմիջապես հետո։ Եկեղեցու ծխական խորհրդի անդամ Ավետիսյանի խոսքով իրենց աղոթքներն ուղում են Հայաստանի և Արցախի ժողովրդին, հուսալով, որ բոլոր տեսակի կոնֆլիկտները կլուծվեն խաղաղ ճանապարհով։ Մենք աղոթում ենք կոնֆլիկտի խաղաղ կարգավորման համար, աղոթում ենք, որ Աստված մեր ժողովրդի հետ լինի և պաշտպանի մեր ժողովրդին։ Արուս Հակոբյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։